Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից կխոսենք մի թեմայի շուրջ, որը նորից շատ անհանգստություն է պատճառում ինձի, ինչի համար, որովհետև աշխարհում եղած հավատացյալների մեծ մասը, շատ մեծ մասը կազմում է մարդկանց այս մարմնավոր հասկացողությունը, Սիրելիներ, ես կուզեմ մենք ըմբռնենք ու գիտակցենք մի բան, որ Աստված հոգի է եւ նրան պետք է հոգով եւ ճշմարտությունով երկրպագենք։ Աստված հոգի է, հավիտենականության մեջ բնակվող հոգի է, բայց արի ու տես շատերը, որ մարմնավոր են հասկանում, մարմնավոր են տեսնում, մարմնավոր են սպասում, մարմնավոր են գործում եւ այլ եւ այլը։ Այս թեմայի մասին կուզեմ այսօր որ մենք խոսենք։ Ամենից առաջ եկեք աղոթ կանենք, կարդամ ես հարցը, հետո նոր խոսենք այդ թեմայով, սիրելի քույրս եւ եղբայրս։ Ամենակարող իմ Աստված, երկնքում բնակվող իմ Աբա Հայր, Դու մեր հոգիների հավիտենական Տեր եւ Փրկիչ, մենք քո առաջ ենք գալիս, Դու ուղղիր մեզի, մեր սխալները, մեր սխալ տեսանկյունները, սխալ հասկացողությունները, ամեն բան ուղղիր ու հարթիր, օրհնյալ մեր Աստված։ Թող մեր խոսքը չլինի մարմնավոր պատիվ խոսքերով, հապա թող լինի քո հոգի զորությունով ամենակարող իմ Տեր։ Եվ դրա համար միայն դու ես պետք, միայն դու ես կարող այդ անել ամենակարող իմ Տեր, ուստի խնդրում ենք քո ներկայությունը, քո միջամտությունը լինի ամեն մարդկանց մեջ իմ Տեր, որպեսզի ամենքն էլ քեզ տեսնեն որպես հոգի եւ կյանք, որպես ճշմարտություն, որպես հավիտենականություն իմ Տեր, փառք քեզի։ Խոնարհում եմ քո առաջ իմ Տեր, մեծարում եմ քո սուրբ ու բարի անունը, որին արժանի եք, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ես հիմա կարդամ սիրելիներ, տեսեք ինչ մի ուղղված հարց է ինձի, այսպիսի. Ես մարմնավոր եմ սպասում Հիսուսի երկրորդ գալուն։ Գրված է, որ ոնց գնաց, այնպես էլ կգա մարդու որդին։ Ես հոգևոր եմ հասկանում Աստվածաշունչը եւ մարմնավոր եմ հավատում, որ լինելու է։ Սիրելի հարց տվող, սա քո հոգևոր հասակն է։ Ոչ մեկ քեզ չի կարա ստիպի չէ այդպես մի հավատա, այլ այսպես հավատա։ Դա կատարվելու է քո հետ, քո ներսում, քո գիտակցության հետ, որ դու պետքա գիտակցես։ 100 հոգի ինձի, 1000 հոգի, ինչքան մարդ ուզմալն է աշխարհի տակ ինձի կան համոզեն, որ Քրիստոսը չկա, ես չեմ համոզվի, որտեղ ես ապացույց ունեմ, որ ինքը կա, որտեղ որ ես տեսել եմ, ես հասկացել եմ, ոչ մեկ ինձի չի կարող համոզի։ Իսկ մինչև իմ Քրիստոսին գալը, հավատքի գալը, Քրիստոսին ընդունելը, երբ որ ես անհավատ էի, ով ինձի խոսում էր, որ Քրիստոս կար, չէր կարում ինձի ապացուցել, որ կա Քրիստոսը, որտեղ իմ մեջ կար մի ապացույց, որ չկա Քրիստոսը, ինչ կա նմա, ինչ ատեսանելի, թող գա երևա, ես տեսնեմ իրան, նոր կհավատամ։ Այն ժամանակ իմ հասկացողությունը դա էր։ Դրանից հետո ես իմ մեջ երկար մտածեցի, որ բայց տեզերքը, բա աշխարհը, բա որտեղից են առաջացել, ոնց են օդից կախված այս հսկա գնդերը, ով է իրաց ղեկավարը ժամանակի մեջ կամ ասենք այդ ճշգրտության մեջ։ Նոր ես համոզվեցի, ես հասկացա, որ կա մեկը, որ ղեկավարում է այդ ամենին։ Նույնը ձեր մոտ սիրելի հարց տվող, ես եւ ոչ մեկը քեզ չի կարա ապացուցի, որ մարմնավոր լինելու է կամ չի լինելու կամ այսպես հավատա կամ այնպես, դու պետքա հոգիդ, քո հոգիով, քո հասկացողության շնորհիվ, հոգին մենք գիտենք, որ հասկացողությունն է մարդու։ Հիսուս Քրիստոսն ասաց, այս խոսքերը, որ ձեր հետ խոսեցի, հոգի ու կյանք են։ Հոգին մարդու հասկացողությունն է։ Եվ Սուրբ Հոգին, Սուրբ հասկացողությունն է։ Առաքյալն ասում է զննեցեք, քննեցեք հոգիները, ուրեմն հոգիներ շատ կան։ Այսօր երկրի վրա ինչքան եկեղեցի կա, այնքան հոգի ունեն իրանք, այնքան իրանց հասկացած հոգիով են մեկնաբանում ու խոսում ու չգիտես ինչ էր անում։ Բայց մեր Տիրոջ հոգին մեկն է, Սուրբ Հոգին մեկն է, այսինքն Սուրբ Հոգին, որ միայն սրբություն է։ Ես երբ որ քարոզում եմ, սրբություն կա դրա մեջ։ Ես երբ որ կարդում եմ, սրբություն կա դրա մեջ։ Ես կարդում եմ սպանեց Աստված, դրա մեջ սրբություն կա, որտեղ Աստված սպանեց չարին, սրբություն կա դրա մեջ։
Իսկ կան մարդիկ, որ ուրիշ հոգիով են առաջնորդվում, Աստված են ազգին այտենց, սպանեց, էդ էլ է հոգի, բայց ուրիշ հոգի է սա։ Սա անծանոթ հոգի է։ Ես կխնդրեմ որպես ձեր եղբայր, որ դուք հոգիով, Սուրբ հոգիով հասկանաք Աստվածաշունչը, սիրո հոգիով հասկանաք։ Այն ժամանակ, երբ որ ձեր մոտ կլինի փոփոխություն, Տերը կայցելի ձեզ Սուրբ հոգի զորությունով իր շնորհներով, դուք արդեն կհասկանաք հոգին մարմնից կզանազանեք սիրելի հաստվող, եւ այն ժամանակ արդեն ձեր համար հեշտ կլինի Աստվածաշունչը կարդալ, հեշտ կլինի հասկանալ, հեշտ կլինի ապրել ու կատարել Աստվածաշնչյան օրենքներն ու կանոնները, այսինքն Աստծո պատվիրաններն ու Աստծո կամքը, այն ժամանակ ձեր կյանքը կփոխվի, այն ժամանակ դուք կհասկանաք, որ դուք ուրիշ մարդ եք, լրիվ ուրիշ մարդ եք, առաջ ուզում էիք մի բան անեիք, չէիք կարող անեիք այդ բարի բանը, բայց հիմի արդեն ուզես թե չուզես բարի մեջ ես դու բարին ես անում։ Առաջ չէիր ուզում անեիք մի չար բան, բայց անում էիր այդ չար բանը։ Իսկ հիմի առաջ չուզելու այդ չար բանը չար բան չես անի, որտեղ Սուրբ Հոգին, Սուրբ հասկացողությունը քո մեջ է։ Այդ սերմը թույլ չի տա, որ դու չար բան անես։ Այսպիսի փոփոխություն է, դրա համար ես խնդրում եմ, որ Տիրոջը ընդունեք, Քրիստոսին ընդունեք, հավատացեք Քրիստոսին։ Շատ-շատերը բղավում են, մենք հավատում ենք, բայց չեն հավատում նրանք Քրիստոսին, մարմին են հավատում։ Իսկ Աստված ասեց, որ երկրի վրա ոչ էլ երկնքում, ոչ ծովի տակը եղած ոչ մի բանի նմանության պես չպաշտեք ինձի։ Դա կուրք է, եթե մեկի նմանության պես ես անում, դա երևույթ է, դա կուրք է։ Իսկ այսօր մենք երևույթով, թրաշով, բդի Հիսուսն եկավ, գնաց կամ պետքա գա եւ այլ, դա կուրք է։ Մենք ուղղակի պետքա խորը, շատ խորը հասկանանք, պետքա մտորենք, մտածենք, պետքա ուտենք այդ խոսքերը, ոչ թե կարդանք ու անցնենք, կերակուրը մեր դեմով գա ու սենց անցնենք ու սոված մնանք մենք մեռնենք, ոչ, պետքա ուտենք, որ մեզի կյանք տա, իսկ ուտել հասկացողությունը, հասկանալ հասկացողությունն է, պետքա հասկանանք, գիտակցենք, ոչ թե ոտի մեջ ասենք հա հավատում եմ, բայց երբ որ մեր հավատքը դնեն քշերքի վրա, մի գրամ, 2 գրամ էլ չի քշերվի։ Ասում եմ, քո հավատքը քշրեցի, ունայնությունից էլ թեթև էր։ Հասկանում եք, թեթև չեղած բանից օդից էլ թեթև էր քո հավատքը։ Դրա համար սիրելիներ, դրա համար իմ սիրելի հաստվող, իմ սիրելի քուրիս եւ եղբայրս, իմ ասելը ուղղակի ես կատարում եմ պաշտոնը ասու։ Ես կատարում եմ իր կամքը, ես ասում եմ այն, ինչ որ լսում եմ իրանից։ Հիսուս Քրիստոսը լսում էր Աստծուց ու ասում էր մարդկանց։ Ինքը չէր ստիպում ոչ մեկին։ Քո հավատքով թող քեզ լինի։ Ով հավատա, ով ընդունի կփրկվի։ Էս էր Քրիստոսի խոսքերը։ Այսօր եկեղեցիներ կան, որ չես ընդունում, մեր թրի իմ թրից տկով չես անցնում, գնա ուրեմն դու մերը չես, կամ մեզի պետք չես, կամ դու կործանված ես։ Այսպես չի քրիստոնեությունը, սիրելի քուրս եւ եղբայրս։ Սա մարմնավոր հասկացողություն է, սա տեսանելի հասկացողություն է, սա կռապաշտության պես մի բան է։ Լավ, ես կարդացի հարցը, հիմա ես ուզում եմ կարդալ Աստվածաշնչից, թե որտեղ է գրված այդ բանը, որ ոնց գնաց, այնպես պետքա գա։ Քրիստոսը եւ սիրելի հաստվող, դուք ասում եք, որ ես հավատում եմ, որ գրված է, ոնց գնաց, այնպես պետքա գա։ Դա գրված է Գործք առաքելոց, առաջի գլուխ 10-11 խոսքերը ես կարդում եմ, ամենքի շինության համար, լսենք ուշադիր։ Եվ դեռ որ նրանք աչքերը ուղված մտիկ էին տալիս, էսի են պահնա, երբ որ Քրիստոսը աշակերտների հետ հավաքված ու ինքը աշակերտներից համբարձվեց դեպի երկինք։ Այս պահնա։ Եվ դեռ որ նրանք աչքերը ուղված մտիկ էին տալիս դեպի երկինքը, նրա գնալին, ահա երկու մարդիկ երևցան նրանց սպիտակ հանդերձներով, որ եւ ասացին. ով գալիլացի մարդիկ, ինչ եք կանգնել եւ մտիկ եք անում դեպի երկինքը։ Այս Հիսուսը, որ ձեզանից վերացավ երկինքը, այնպես կգա, ինչպես որ նրան տեսակ երկինքը գնալիս։ Ես ուզում եմ ուշադիր լինենք Աստվածաշնչին ավելի շատ, քան թե ուրիշի քարոզներին կամ ուրիշների խոսքերին։ Աստվածաշունչն ասում է, որ ձեզանից վերացավ երկինքը։ Սրա վրայով եկեք մի փոքր խոսանք, մտորենք սիրելիներ։ Հիսուս Քրիստոսը մենք գիտենք, որ Աստծո խոսքն է։ Հիսուսը փրկիչն է, Աստծո խոսքն է, որը փրկում է մարդուն։ Փրկիչն է, որը դուրս է եկել Աստծո բերանից։ Աստծո բերանից դուրս եկած խոսքը փրկում է մեզ, փրկում է մարդկությանը, փրկում է ամբողջ աշխարհին։
Եվ այս խոսքերը սիրելիներ մեր մեջ են, այսօր մենք կարդում ենք, առաջի դարում առաքյալները կարդացել էին այս խոսքերը, այսինքն լսում էին Քրիստոսից, լսում էին մարդու որդուց Աստվածաշնչյան այս խոսքերը։ Եվ նրանք հավատում էին դրան։ Եվ այնքան ժամանակ հավատացին, այնքան ժամանակ այսօր մենք պետք է հավատանք, մինչև որ գնա երկինք է այդ հասկացողությունը մեր։ Մեզանից պետք է գնա, ուրիշից չի գնա, ուրիշ տեղից չի գնա։ Մենք մարմնավոր կարծում ենք, որ Հիսուսը 2000 տարի առաջ գնաց երկինք, ոչ։ Այստեղ գրված է Սուրբ Հոգին ասում է, որ ձեզանից, այն Հիսուսը, որ ձեզանից գնաց երկինքը, ոնց ձեզանից գնաց երկինքը, նես գալու է երկնքից։ Ինձանից, այսօր ես ինչն է պատճառը, որ ես հասկանում եմ հոգևոր, ինձանից այս խոսքերը գնում է երկինքը, իմ հասկացողությունից գնում է իմ գագաթնակետը իմաստության, սրբության, այսինքն երկինքն է գնում, եւ ոնց գնաց երկինքը, այնց այդ սրբությունը գալու է իմ վրա ու իմ մարմինը, իմ անձը, իմ կյանքը փոխվելու է։ Այս խոսքերը ուղղված են աշակերտներին, այն 12-ին, որ կանգնած էին ու ականատես տեսնում էին Հիսուսի երկինք գնալուն։ Այս 12-ից Հիսուսը գնաց երկինք եւ ասեց. «Այտենց էլ գալու է ձեր վրա, ոնց դուք տեսաք գնում է ձեզանից երկինք, այնց էլ գալու է Հիսուս Քրիստոսը»։ Այսօր եթե ես չտեսնեմ Հիսուս Քրիստոսին երկինք գնալուց, այսինքն եթե ես այսօր հոգևոր չտեսնեմ, հոգի չտեսնեմ Քրիստոսին գնալուց, չի գա հոգին վրա։ Չի գա։ Ոմանք սպասում են մարմնավոր պետք է գա։ Սիրելի հարցնող, կոնկրետ քեզ եմ ուղղում իմ այս պատասխանը, այս իմ հարցը։ Դուք այս իրավիճակի մեջ ուզում եք այտենց էլ հավատացեք։ Դա ձեր հասկացողության չափն է, նորից եմ կրկնում, որ ոչ ոք չի կարա ձեզի ուղղություն ցույց տա, ոչ ոք չի կարա ձեզի ձեզ ասի դուք սխալ եք։ Քանի որ ձեր մեջ կա մի հատ համոզմունք, դու լսել ես քո հավատքի սկզբի տարիներից մինչև այսօր նույն քարոզն ես լսել դու։ Դու ընդունել ես քո հոգի մեջ նույն սերմերը, աճեցրել ես նույն սերմերը։ Այսինքն մարմնավոր պետքա գնա, գնացել է մարմնավոր պետքա գա եւ այլ եւ այլը։ Դրա համար քեզ ես դատելու բանով չեմ ասում, ճիշտ հասկացեք ինձի։ Ձեր համար չնայած դժվար է։ Ձեր համար դժվար է, որ դուք հիմա միանգամից փոխեք ձեր հասկացողությունն ու հասկանաք հոգևոր։ Ձեզի ժամանակ է պետք։ Հիսուս Քրիստոսին հարցրեցին, ասին, ինչ նշան ցույց կտաս մեզ։ Հիսուսն ասեց, քանդեք այդ ձեր տաճարը։ Ես նշան չեմ ցույց տա, մինչև չքանդեք այդ տաճարը ձեր։ Քանդեք ձեր տաճարը, ես 3 օրում կկառուցեմ այն։ Միտեղ ասում է իր մարմնի մասին էր ասում, երբ որ իմ մարմնավոր հասկացողությունը քանդվի իմ մեջ, մարմնավոր տաճարը քանդվի իմ մեջ, մարմնավոր գիրը քանդվի իմ մեջ, եթե ես հասկանամ ու քանդեմ, Քրիստոսը, այսինքն հոգին, Քրիստոսի մարմինը կառուցվի իմ մեջ։ Շատ պարզ ասեմ, դուք եկեք Աստվածաշունչը ավելի ուշադիր կարդացեք, քանց թե ուրիշների նորից եմ կրկնում խոսքը, կրկնողությունը, ես այսօր տեսնում եմ ամեն մարդ քարոզանում, ամեն մարդ։ Ինտերնետը մի հատ լայն հնարավորություն է տվել ամեն մարդուն խոսալու։ Աշխարհի նորություններից սկսած, մի փոքր վախ ներշնչե այսօր սատանեն աշխարհի մեջ, այդ վիրուսի վախը, չգիտեմ, գրիպի, չգիտեմ ինչի վախը, մինչև այսօր ամբողջ աշխարհի մեջ էթալով աճում, սարսափն ու վախը տիրում է։ Մեկը ինֆարկտ է, մահանակ ասեն այս այդ վիրուսով է մահացել։ Ու կտարածեն ամբողջ աշխարհով, մեկ ամբողջ աշխարհն էլ վախի մեջ կմնա։ Թողեք այդ վախը, թողեք այդ սուտ նորությունները, լուրերը։ Մի բժիշկ էր խոսում ես վերջերս տեսա ասում ամեն տարի երկրի վրա ասենք մի օրվա մեջ մահացել է կամ մի ամսվա մեջ կամ մի տարվա մեջ այսքան միլիոն մարդ է մահացել օրինակի համար ինչ-որ թվեր էր ասում ու ասում հիմա այն նույն մարդիկը նույն թվով մահանում են ոչ մի փոփոխություն ուղղակի վախն է ներշնչված մարդկանց մեջ տագնապն է ներշնչված մարդկանց մեջ գրիպ վիրուսը մինչև էս որ մարդը գրիպ էր ելնեմ թեկուզ ընտանիքի մեջ հեռու էր պահում իրան սխտոր էր ուտեմ ասեն կամ դեղեր խմում չայր խմում որ շուտ ասներ այդ գրիպ հիվանդությունը իսկ հիմա այդ նույն հիվանդությունը դարձրել են չգիտեմ ինչ ու մենք էլ լսելով հավատալով դա արդեն էս վախի մեջ իսկ վախը ներշնչում է մեր վրա ազդեցություն ունենում մեր վրա դա ճիշտ չի սիրելիներ Նույնպես այս ինֆորմացիան, որ դուք կլսեք եղբորից, ինձանից որ կլսեք, նորից եմ կրկնում, դուք ըմբռնեք, մանրացրեք, որոճացեք, ծամեք այդ կերակուրը, կերեք այդ կերակուրը, որ հասկանաք, որ տենակ ես ճիշտ եմ ասում, թե չէ։ Ոչ թե սիմպաթիան բռնի ես ինչ լավ եղբայր է, չէ, ես եկեղեցին ավելի շատ է, հələ ինձ սիրուն եկեղեցին ունեն, ուրեմն իրանք ճիշտ են, ու այդ հաս ինչ ասես, լսես դու կառուցես քո մեջ ու վերջում էլ փլվի այդ քո տաճարը։
Վերջում էլ Հիսուսն ասի դու ով ես, ես քեզ չեմ ճանաչել։ Ինչի համար։ Ինչի համար կանգնենք կռախի առաջ մեկ անգամ մեզի տրված կյանք։ Մեկ անգամ հնարավորություն տրված այս կյանքը մեզի։ Ինչ է մեկ կյանքը դավերի անում ուրիշին, այն էլ չգիտենք այդ ուրիշն ով է։ Ես ուզում եմ կարդալ առաջի Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 10-րդ խոսքը։ Եվ սպասենք նրա որդուն երկնքիցը, որին հարություն տվավ մեռելների միջից Հիսուսին, որ փրկում է մեզ գալու բարկությունիցը։ Տեսեք առաքյալը այստեղ ասում է սպասենք Հիսուսին երկնքիցը, որ փրկելու է մեզի գալիք բարկությունիցը, գալիք չարություններիցը։ Մինչև Քրիստոսը չգա երկնքից, ես իմ մարմնավոր մեղքերի մեջ, ադամական մեղքերի մեջից չեմ կարա դուրս գամ։ Լսեք, ես էլա շատ հետաքրքիր պահ է, ես ուզում եմ մի փոքր սրա վրա կանգ առնենք։ Երկնքից եթե Հիսուս Քրիստոսը չգա, տեսեք, ես Մարկոս ավետարանի մեջ մի սես տեղ էլ կպցնեմ սրանու նոր ասենք, էլի, երբ որ նա գա, իմացեք, որ մոտ է ձեր փրկությունը։ Իսկ Թեսաղոնիկեցիներից մեջ ասում է, գալու է երկնքից, որ փրկե մեզ գալու բարկությունիցը։ Իմացեք, որ ձեր փրկությունը մոտ է, որ գա։ Սիրելիներ, իմ փրկություն, մենք այսօր փրկություն չունենք, եթե Հիսուսը չի եկե։ Սրանից պարզ ես չգիտեմ ոնց որտեղ ման գանք Աստվածաշնչից որ գտնենք։ Եթե Քրիստոսը չի եկե երկնքից, մենք փրկություն չունենք, Քրիստոսի երկնքից գալն է փրկելու մեզի։ Ես այսօր որ հայություն չեմ անում, գողություն չեմ անում, սպանություն չեմ անում, ինչի շնորհիվ։ Ես չեմ անում, թե Քրիստոսը որ եկել է իմ մեջ։ Քրիստոսն է որ իմ միջից չի անում։ Իսկ եթե ես Քրիստոսին հələ չեկե իմ մեջ, հələ սպասում եմ, ուրեմն ես իմ մեղքերի մեջ եմ հələ։ Ոչ մի բանից ազատագրված չեմ։ 2000 տարի առաջ առաքյալներն ասեցին, մոտ է աշխարհի վերջը, մոտ է Քրիստոսի գալուստը, ներեր են եկե։ 2000 տարվանից մինչև այսօր, գիտեք, քանի անթիվ անհամար մարդիկ են մահացել։ Ուրեմն Քրիստոսը չի եկե, իրանք սուրբ չեն։ Եթե նոր պետք է գա 2000 տարի մինչև այսօր չի եկե Քրիստոսը։ Ուրեմն ոչ մեկ փրկված չեն։ Իսկ եթե եկել է միշտ առաքյալների ժամանակով, եկել է այս ընթացքում, մինչև այսօր գալիս է Քրիստոսը ամեն մարդու ամեն ընդունողի մեջ։ Ամենքից եթե բարձրանում է Քրիստոսը երկինք հոգևոր, այդպես էլ գալիս է իր վրա, այն ժամանակ է մարդը սրբվում։ Այն ժամանակ մարդը սպանություն, սուտ, անառակություն, հարբեցողություն եւ այլ մեղքերը չի անը, որտեղ Հիսուսը իր մեջ է։ Բայց այսօր որ դու սպասում ես երկնքից կգա, ուրեմն քո մեջ չկա ոչ մի բան։ Այսինքն Հիսուսը քո մեջ չի, ուրեմն քո մեջ աղտեղություն է, բոլորը մեղք են։ Եվ Հիսուսը մի գուցե 100 տարի հետո գա քո հասկացած ձևով, հələ չի եկե Հիսուսը քո վրա, դու մեղավոր ուր ես եթալու։ Հələ մտածի այդ մասին գոնե։ Չէ որ Հիսուսն է քեզ սրբելու, նորից եմ կրկնում, Հիսուսը եթե չի եկե քո կյանքում, դու սրբված չես, դու մեղքերի մեջ ես, դու քեզանով չես կարա ազատվես մեղքից։ Հիսուսն է որ պետք է ազատի քեզ մեղքից։ Ես ուզում եմ նաև կարդամ, էլիստեղ համարներ եմ հանեահակին։ Արագ ես կկարդամ մի քանի տեղեր, սիրելի հարստվող եւ սիրելի լսողներ, սիրելի ուղդիգներ, սիրելի քույր եւ եղբայրներ, բոլորդ լսեք, ոչ թե լսեք ժամանակավոր ուրախանալու, sense վարքյանական էմոցիաների մեջ ընկնելու համար, այլ լսեք հավիճենական կյանքի համար, լսեք ու խորը արմատ գցեք այդ ձեր հասկացողության մեջ։ Ամեն սեր մի վերցրեք ու ցանեք ձեր հողի մեջ, լսեք, գիտակցեք, հասկացեք, մանրացրեք, նոր արեք, նոր կերեք։ Եթե ես խորովածը վերցնեմ ու կուլ տամ, ինչ որ ուտելու լինի վերցնեմ ու կուլ տամ, իմ ստամոքսը նախատեսված է, որ մանրացնեմ իմ ատամները։ Ատամները տրված է նրա համար, որ մանրացնեմ կերակուրը։ Իսկ եթե մանրացնելու չմանրացնեմ, ես հիվանդություն եմ ունենալու։ Ես ստամոքսի կամ չգիտեմ ինչի այդ կերածս իմ չեմ կարա մարսեմ ես։ Այն գազաններն են, որ կուլ են տալի ու մարսում են, բայց մենք քանի որ գազան չենք, ասունն ենք, մեզի տրված է ատամ, որ որոճանք ուտենք, պետք է որոճանք որ ուտենք։ Գազաններն են, որ չեն որոճում, ուրիշի կյանքն են ուտում, եկեք չլնենք գազան։ Եկեք չլնենք ամեն կերակուր առանց հասկանալու կուլ տանք, գրված է, վсё։ Ոնց որ ես այդան կով կամ գա ոչխար տեսնեմ հանդում, ասեմ, ուխ իմ կերակուրն, այդան վերցնեմ ու սկսեմ ոչխարին ուտել, չի լինի այդպես։
Իսկ գելի համար չի լինի, որ վերցնի մորթի, տանի, մշակի տունը, կերակուր սարքի նորույթ, հետ էլ իր համար, կամ արդյունքի համար տես չի լինի։ Մենք գետ չենք։ Հասկանում եք մտքի խորությունը, ես խորհուրդներով եմ ասում, ինձ թվում է հասկացողը, լսողական ունեցողը կլսի։ Լավ, ես կարդում եմ հիմի առաջի Կորինթացիների երկրորդ գլուխ 7-րդ համարը։ Այլ տեսեք սրանից վերև կարդամ 6-ից, բայց իմաստություն ենք խոսում կատարյալների հետ եւ ոչ թե այս աշխարհի իմաստությունը եւ ոչ էլ այս աշխարհի իշխաններին է, որ պիտի խափանվեն։ Այլ աստվածածուկ իմաստություն ենք խոսում խորհրդով, որ Աստված հավիտենից առաջ սահմանեց նրան մեր փառքի համար։ Այլ աստվածածուկ իմաստությունն ենք խոսում խորհրդով, Հիսուսը հելավ, Հիսուսը կգա, Հիսուսը խոսած, Հիսուսը, դա բոլորը մեր մեջ է կատարում, եթե մեր մեջ չի կատարում, դա պատմություն է, դա ոչ մի օգուտ չի տա, մենակ գիտություն, մենակ իմացողություն, ուրիշ ոչ մի օգուտ, սիրելիներ, 14 համարն ենք կարդում, նույն գլխի, բայց շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որտև նրանք հիմարություն են նրա համար, եւ չի կարող գիտենալ, որովհետև հոգևոր կերպով են քննվում։ Աստծո հոգու բաները շնչավոր մարդիկ չեն կարող հասկանալ, շնչավոր ի՞նչ է նշանակում, երևույթ, տեսանելի, մարմնավոր մարդիկ, որ մարմնավոր են քննում, մարմնավոր եղավ, մարմնավոր գնաց, մարմնավոր եկավ, սա բոլորը մարմնավոր քննողներ, ասում են, ուզենանել չեն հասկանա, որտեղ հոգևոր կերպով են քննվում։ Նույն Կորինթացիների 3-րդ գլխի առաջի 3-րդ խոսքից եմ կարդում, տեսեք, թող ամեն մարդ այնպես համարե մեզ, ինչպես Քրիստոսի պաշտոնյաներ եւ Աստծո խորհուրդների տնտեսներ։ Արդ տնտեսների մեջ այն է պահանջվում, որ մեկը հավատարիմ գտնվի։ Այ կներեք, ես 4-րդն եմ կարդում, կներեք սփոթվեցի։ Առաջի Կորինթացիների 3-րդ գլուխ 1-3-ը։ Եվ ես եղբայր չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների հետ, այլ ինչպես մարմնավորների հետ, ինչպես մանուկների հետ Քրիստոսումը կաթ խմեցեցի ձեզ։ Եվ ոչ թե կերակուր, որտեղ տակավին չեք կարող, այլ հիմա էլ դեռ չեք կարող, որտեղ տակավին մարմնավոր եք։ Մարմնավոր եք մտածում, կաթ եք ուտում, չեք կարող ասում, մարմնավոր մի մտածեք, որ կաթից անցում կատարեք։ Այս կաթի մասին մենք խոսացել ենք կաթնակերության մասին։ Խնդրում եմ սիրելի հարցնող, ման արի այդ տեսաժապավանների մեջ, իմ այդ հաղորդումների մեջ, կգտնես այդ ամեն քո հարցերի պատասխանը, բոլոր ընդ կգտնես։ Որովհետև տակավին մարմնավոր եք, վանսզի տակավին նախանց կռիվ եւ բաժանումներ կան ձեզանում։ Չէ որ մարմնավոր եք եւ մարդկորեն եք վարվում, մարդկորեն եք մտածում, մարմնավոր եք մտածում։ Աշխարհի մարդիկ մեր հոգեվորների վրա ծիծաղում են, ասում են գիժեն, ես ի՞նչ են մտածում։ Հասկանում եք, նրանք չեն հասկանում մեզ, որտեղ նրանք մարմնավոր են տեսնում, ամբողջ աշխարհն էլ գիտի 2000 թվականին սպասում էին, որ Քրիստոսը գա։ Դրանից առաջ էլի թվեր էին իրանցից, հանե թե ես ինչ թվին պետքա գա, այսինչ եւ այլ, դա չի լինելու։ Սիրելիներ, իմ մեջ եկել է արդեն Քրիստոսը։ Այն մեղքը, որ ես չեմ գործում, Քրիստոսն է, որ իմ միջից չի գործում։ Երբ որ ես մահացա, աշխարհի վերջը եկավ իմ համար։ Հենց ես մահացա, դադարեց իմ սրտի բաբախումը, իմ աչքերը փակեցի, արևը արդեն խավարում է, լույսին իրա լույսը չի տալեմ, երկիրը վառվում կորում է, չկա իմ համար էլ արդեն ոչ մի բան չկա, վերջացավ երկիրը աշխարհը։ Նույնն էլ ամեն մեռնողի համար։ Եկեք մարմնավորը դնենք մի կողմ։ Չէ որ մարմնավոր օրինակներով բացատրում է երկնայինը, Տերը, Սուրբ Հոգին։ Հիսուսն ասում է, ես մարմնավոր եմ խոսում, չեք հասկանում, բա որ հոգևոր ասեմ, ոնց կհասկանաք։ Բայց հիմա արդեն ժամանակն է, մենք հոգով մկրտված ենք, մենք պետք է որ հասկանանք։ Մենք արդեն մանուկ չպետք է լինենք։ Հռոմեացիների 8-րդ գլուխ 5-ից 9-րդ խոսքերն եմ կարդում։ Արագ ես կարդամ դուք հասկացեք, ես կարդում եմ հոգևոր հասկանալու Աստվածաշնչի մեջ լիքը տեղեր կա, ես համաբարբառը վերցրեցի, նայում եմ այսօր, այնքան տեղեր կա մարմին հոգի, կուրք, մարմինը կուրք է, հոգևոր շարժում ես փրկություն է,
լիքը տեղեր կա, սիրելիներ, ես մի քանի տեղ եմ հանել մեր մտքերը բացվելու հասկանալու համար։ Դուք ձեր տունը բացեք համաբարբառ Աստվածաշնչյան ու փնտրեք ու տեսեք, որ հոգին է փրկությունը, հոգին է կյանքը, մարմինը շահ չունի, ոչ մի ձևի շահ չունի մարմինը։ Հռոմեացիների 8-րդ գլուխ 5-ից 9-րդ խոսքերը։ Որովհետև մարմնավոր լինողը մարմնի բաներն են մտածում, իսկ հոգևոր լինողները հոգու բաները։ Որովհետև մարմնի խորհուրդը մահ է եւ հոգու խորհուրդը կյանք եւ խաղաղություն։ Որովհետև մարմնի խորհուրդը ասոդեմ թշնամություն է, որովհետև ասո օրենքին չի հնազանդվում եւ կարող էլ չի։ Եվ նրանք, որ մարմնով են, չեն կարող ասուն հաճելի լինել։ Մարմնավոր խորհուրդը սիրելիներ, լավ, ես արագ կարդամ, դուք բան արեք։ Տեսեք, Հռոմեացիների 2-րդ գլուխ 28-29 խոսքերն եմ կարդում։ Որովհետև նա չէ հրյա, որ դրսի երևույթով է, եւ այն չէ թլպատությունը, որ մարմնով դրսի երևույթով է։ Բայց ինչ հրյա գիտենք մենք, աշխարհի մարդկանց ասենք, այս ռուսները հրյա են, հավատացյալներին ասենք հրյա են, կծիծաղանք, ասեն սրանք էս ինչ են խոսում։ Բայց այստեղ հոգևոր է գրված, օտար լեզվով է գրած, աշխարհի մարդկանց համար օտար է այս լեզուն։ Մեր փրկվածներից համար օտար չի, արդեն Սուրբ Հոգու լեզուն է այս։ Հրյան նա չի, որ դրսի երևույթով է հրյա, Հրեաստանը, Երուսաղեմը, Իսրայելը, դա չի հրյան ասма։ Ոչ էլ թլպատություններն է, որ մարմնով է, այլ նա, որ ծածուկ հրյա է, եւ սրտի թլպատությունը հոգիով եւ ոչ թե գրով։ Սիրտը ոնց կարանք թլպատենք, հասկանում եք, սա ուրիշ լեզու է։ Սա խորհրդով բացատրում է Աստված իր հոգևոր կյանքը, մեր հոգևոր կյանքը։ Սրտի թլպատությունը հոգով եւ ոչ թե գրով։ Գրով չի, գիրը սպանում է, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից է։ Կարդում ենք Հովհաննես 2-րդ գլուխ, Հովհաննես ավետարանիչ 2-րդ գլուխ 18-ից 22-րդ խոսքերը։ Արդ հրյաները պատասխանեցին եւ ասացին նրան. Ինչ նշան ես ցույց տալի, այս մասին խոսեցինք նոր։ Ինչ նշան ես ցույց տալիս մեզ, որ անում ես այդ։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասաց նրան. Քանդեցեք այդ տաճարը եւ 3 օրում կանգնեցնեմ նրան։ Հրյաներն էլ ասացին. այս տաճարը 46 տարում շինվեցավ եւ դու 3 օրում կկանգնեցնես դրան։ Բայց նա իր մարմնի տաճարի համար էր ասում։ Այտենց էլ չասեց, ես հոգևոր եմ ասում, այ ժողովուրդ, այ փարիսեցիներ, կեղծավորներ, նա չասեց, նա խոսած օտալեզուներով Եսայիա մարգարեի մեջ է գրված, այդպես էլ նրանք չհասկացան, թե Հիսուսն ինչ ասեց։ Բայց հետո ժամանակների վերջում արդեն հոգին երբ որ եկավ, Սուրբ Հոգին Պենտեկոստի օրը երբ որ եկավ, նրանք արդեն մտաբերեցին, նրանք արդեն հասկացան։ Ես մի հատ մեջբերում էլ անեմ, ես հիշում եմ, որ թղթերի մեջ չեմ հիշում, մի խոսքով, կարծեմ Գործք առաքելոցի մեջ է, երբ որ Պետրոս առաքյալը տեսիլ տեսավ, ասում է, երկնքից մի սավան իջավ, մեջը լիքը անմաքուր կենդանիներ եւ մի ձայն լսեցի, որ ասում էր. «Մորթի ու կեր»։ Եվ ես ասացի, «Տեր, ոչ, ես պիղծ կենդանի չեմ կերեմ ինչեւ հիմա»։ Եվ երկնքի ձայնն ասեց. «Ինչ որ ես սրբել եմ, դու պիղծ մի համարի»։ Այս տեսիլքը 3 անգամ կրկնվելուց հետո Պետրոսը ելավ գնաց եղբայրների մոտ, ասեց. «Եղբայրներ, ես պետք է այդ հեթանոսներին քարոզեմ»։ Նրանք ասին, ո՞ց, ինչի համար, որովհետև սես տեսիլք տեսա։ Ու պատմում այդ տեսիլքը։ Ինչ կապ ունի այդ պես կենդանիները, սավանը, երկնքից գալը հեթանոսներին քարոզելու հետ։ Միթե սա հոգևոր միտ չի, չպետք է մենք արտանանք վերջապես, միտ չպետք է առնենք մենք վերջապես։ Սիրելի հարցվող, կներես թող հանդիմանական չլինես իմ խոսքերը։ Բայց ես շատ եմ ուզում, որ խորը մտածենք, հասկանանք։ Այն ժամանակ արդեն sense չգիտեմ, մեր ուրախությունը կլինի կատարյալ։ Կարդում եմ լավ, սրանք այդ հաղորդության մասին էլի տեղեր եմ հանել, դուք կարդաք Հովհաննես 6-րդ գլուխ 52, 57, 64 խոսքեր, այս բոլորը հոգևոր, որ ասում է իմ մարմինը ով չուտի չի ապրի, իմ մարմինը ճշմարիտ կերակուր է, իմ մարմինը ճշմարիտ ըմպելիք է, միթե իր մարմնի մասին էր ասում։ Այս խոսքը ասում է ով ուտի ճշմարիտ ըմպելիք, ճշմարիտ կերակուր է, այս խոսքը, այս սուրբ խոսքը, որը երկնքից այ չէ, որը Աստվածանից այ չէ։
Գաղատացիների 8-րդ գլուխ, 6-րդ գլուխ 8-րդ խոսքը։ Որովհետև ինչ որ մարդ սերմ է, այն էլ կհնձե, իր մարմնի մեջ սերմողը մարմնից ապականություն կհնձե, եւ հոգու մեջ սերմողը հոգուցը հավիտենական կյանք կհնձե։ Մարմնից մեջ ես ինչ պետք է ցանեմ, հոգևոր կամ մարմնավոր ինչ պետք է ցանեմ, հա հոգևորա նորից ասում, այն խոսքերը սերմն են, սերմացանի առակի մեջ Հիսուսն ասեց, եթե ես իմ մեջ մարմնավոր հասկանամ սա, մարմնից ապականություն կհնձեմ, այսինքն վեճ, վիճաբանություն, հակառակություն, կռիվ, բաժանություն կլինի, եթե մարմնավոր հասկանամ սա։ Բայց եթե հոգևոր եմ հասկանում ես խոսքերը, հոգևոր եմ ցանում իմ մեջ, հավիտենական կյանք կհնձեմ դրանից։ Հավիտենական կյանք։ Տեսեք, Կողոսացիս 2-րդ գլուխ 18-րդ խոսքը, էլի ամենքի շինության համար կարդամ։ Ոչ ով չզրկե ձեզ մրցանակիցը ինքնակամ խոնարհությունով եւ հրեշտակների կրոնքով միջամուխ լինելով այն բաներին, որ չէ տեսած եւ զուր տեղը գոռոզացած է իր մարմնավոր մտքումը։ Ոչ մի բան չի տեսել, ոչ մի շնորհ չունի, ոչ մի ներսի փոփոխություն չունի, բայց գոռոզացած է իր մարմնավոր մտքերով։ Աստվածաշունչը անգիր գիտի, տեղ-տեղ անգիրը ասեմ, համարները լավ գիտի, լավ ճարտար քարոզ անում, մարմնավոր մտքումը գոռոզացած է։ Հոբի տեսեք, Հոբ 10-րդ գլուխ 4-րդ խոսքն էլ կարդանք ամենքի շինության համար, 10-րդ գլուխ 4-րդ խոսքը։ Հոբը այսպես ասում. միթե քո աչքերը մարմնավոր են, կամ թե մարդի տեսածին պես կտեսնես։ Միթե մեր աչքերը մարմնավոր են, եթե ես ֆիզիկական նայեմ, բա ինչ են, մարմնավոր են, բայց սա ծածկված լեզու է, ծածկված խորհուրդ է։ Բայց սա ծածկված է մեր համար, մեր աչքերը մարմնավոր չեն, մենք հոգևոր ենք տեսնում, հետո մենք գործողին տեսնում ենք, հոգևոր ենք նայում նրան։ Այդ մեղքին չենք նայում, որտեվ այդ մեղքը ինքը ակաման գավ, չուզենալով արեց, որտեվ Աստված կանչել է իրան, Աստված կնքել է իրան, Աստված արդարացնելու է իրան։ Ես այդ աչքերով եմ նայում, ոչ թե մարմնավոր օրենքի պես, արեց վերջ։ Օրենքի գիրը սպանում է, օրենքով ոչ մեկ չի կարող փրկվի։ Թողեք այդ գիրը մարմնավորը, սիրելիներ։ Եվ վերջապես, վերջի խոսքներ ուզում եմ կարդամ նորից ամենքի շինության համար, տեսեք Պողոս առաքյալը 2 Կորինթացիների 5-րդ գլուխ 16-րդ խոսքում այսպես է ասում. Ուրեմն այսուհետև մենք ոչ ոքին չգիտենք մարմնի կողման է, եւ թեև Քրիստոսին էլ գիտեինք մարմնի կողման է, այլ հիմա այլևս չգիտենք։ Ոչ ոքի մարմնի կողման է չգիտենք, ինչի համար չգիտենք, որտեղ օրենքից մենք անցում կատարեցինք, օրենքը ես կարդացի, մարմնավոր տեսա, որ մեղք կա, մեղքից գաղափար կազմեցի, օրենքն ասեց էս մի արա, էս մի արա, էս մի արա, ես ունեցա մեղքի հասկացողություն օրենքով։ Ու սկսեցի կատարել այդ օրենքը, բայց չկարեցա։ Բայց չկարողացա։ Քրիստոսին մարմնով եկած, հասկացա, ուզեցա, եկավ, գնաց, գալու է, ասում է, վեմը, որ դուք խմում եք, այն վեմից ջուրը, Իսրայելի ժողովուրդը անապատում, որ վեմից ջուր են խմում, այդ վեմը Քրիստոսն էր։ Դարի մարմնավոր հասկացի։ Սա փակ է, էդի ծածկված է, էդին դե կհասկանանք, էդի մեր համար չի։ Նրանք գիր են, մարմնավոր են հասկանում այս խոսքերը, դրա համար նրանց համար ծածկված է հոգի, որ Քրիստոսը երեք այսօր հավիտյան նույնն է, նույնն է, Քրիստոսը նույնն է, անփոփոխ է, եւ այս բոլորը ծննդոցից միջև հայտնությունը մեր մեջ կատարվում է, մեր մեջ այդ ճանապարհը անցնում ենք, այսինքն ամեն հավատացյալի մեջ Աստված թույլ է տալի, որ այդ ճանապարհը անցնենք, ամենքս տեսնում ենք սեր այդ ընթացքում, ատելություն, մեղք, մեղքից ազատագրում, ուրախություն, տխրություն, հաջողություն, անհաջողություն, այն պրեզիդենտն էլ է հաջողություն տեսնեմ, երբ որ այս պետությանը գրավում է կամ ասենք ինչ-որ մի հատ, չգիտեմ ինչ, քանի միլիարդանոց յախտա է քշում, սեփականություն ունի յախտայի կամ ինչ-որ կատեժներ ունի։ Ուրախանում է պրեզիդենտը այդ պահին, նույնը չոպանն է ուրախանում, որ իր ոչխարը ծնում է, այս երկուսի ուրախությունը դրես քշերքի վրա նույնն է։ Այս ուրախությունը ամեն մարդու մեջ Աստված դրել է այդ ճանապարհը, որ ամեն մարդ ունենա ու անցնի այդ ճանապարհով։ Եվ քանի որ Քրիստոսին էլ մարմնով գիտեինք, այս օրենքը գիրը Քրիստոսն է, խոսքը բերանից դուրս եկած Քրիստոսն է։ Կալի մեջ աշխատող Եզիդունչը չկապես, դա Քրիստոսն է այդ խոսքերը։ Բայց Պողոս առաքյալն ասում է այլևս
մարմնավոր Քրիստոսին էլ չգիտենք։ Կալի մեջ աշխատող եզան դունչը չկապես, էդի միթե եզների համար է հոգանում, չէ որ մեր համար է ասեմ։ Արդեն հոգևոր ճանաչես Քրիստոսին, այդ խոսքը հոգևոր հասկացավ ինքը արդեն։ Միթե այն անմաքուր կենթանիները Պետրոս, որ ասես կեր, դու չկերար, ասես սրբեր եմ, ինչ կապ ունի հետանոսների հետ։ Հոգևոր Պետրոս մեկնեց արդեն այդ իր տեսած տեսիլքը։ Եվ աշակերտների միտն էլ բացվեց, ասես իրոք գնանք հետանոսներին քարոզելու, Տերն ուզում է, որ մենք հետանոսներին էլ քարոզենք։ Ինչ կապ ունի ստեղ այս տեսիլքը նրա հետ։ Գիր, մարմնավոր հասկացող, քեզ եմ ասում, ինչ կապ ունի այդ սրա հետ։ Չէ որ հոգևոր ասեց, հոգևոր տեսավ, հոգևոր հասկացավ, հոգևոր գործեց։ Այսքան է ամենքի շինության համար։ Ինձ թվում է, նորից եմ ասում, իմ այսքան քարոզներին, այսքան ասացածին, այսքան համոզիչ խոսքերին, որ Աստվածաշնչից էր, ես ինքս չեմ համոզում։ Ես ինձանից ոչ մի բան չեմ ասում, քննեք ու տեսեք, մի բան չեմ ավելացնում, բոլորը գրքից ինչ որ ասված է։ Միայն հոգևոր, միայն ճիշտը, միայն հիմնականը, միայն հավիդենականը։ Ոչ թե գիրը, ժամանակավորը, լճացումը, մահը, կորուստը, այդ մասին չեմ խոսում ես Աստվածաշնչից, որտեղ Աստվածաշնչի մեջ տես բան չկա գրված։ Գրով է տես բան գրված, սա օտար լեզու, օտար են իրար։ Լույսն ու մութը իրար հակառակ են։ Լույսը ասում է կալի մեջ աշխատող եզի դուն չկապիր, վերջ, գրված է, շաբաթօրն աշխատեցիր, վերջ սխալ արեցիր։ Սա խավար է, սա մութ է։ Իսկ հոգին ուրիշ բան ասում, որ իրար չեն հասկանում։ Այսօր հոգևորները, այսինքն գրով առաջնորդվողները չեն, որ Քրիստոսին խաչեցին։ Փառքի Տիրոջը որ խաչ հանեցին, ով հանեց։ Գրով առաջնորդվողները։ Տաճարը հանդողից տես, ասու որդիը իրան կոչը, Մովսեսի օրենք նախապանը, բոլոր մարմնավոր հավատացողները խաչեցին։ Այսօր դու գիտեք քանի հոգի են ինձ խաչում ու քարկոծում։ Քանի հոգի են երկրի վրա այս գրում, նամակներ, զանգում, մոլորեցնում ես, այդ ինչ ես ասում, հերետիկոսություն, օտար վարդապետություն, չգիտեմ ինչություն, սես բաներ են գրում, ես չեմ զարմանում, ոչ էլ նեղանում եմ, որտեվ իրանց գործն է պետք է այդ անեն։ Նրանք մարմնավոր են հասկանում, պետք է այդ անեն։ Հիսուսը նեղացավ, երբ որ իրան մտրակով խփեցին, փշեպսակներին հանին խաչին, նեղացավ ինչ-որ մեկից։ Չէ, որովհետև գիտեր չեն հասկանում, հայր ասես ներա չեն հասկանում այդ մարդիկ։ Նույնպես այսօր ես հասկանում եմ, որ չեն հասկանում այդ մարդիկ, սիրով եմ տանում, աղոթք եմ անում իրանց համար։ Սիրելի հարց տվող, ինձ թվում է, ես ասեցի այն ինչ որ կար, ինչքան որ կարեցա Տիրոջ հոգիով, այսքան ինչքան որ պետք էր այս պահին, մնացածը դու ինքդ աշխատանք տար, երբեք ձրակեր մի եղեք։ Այս եղբայրը որ ասում է, ուրեմն ճիշտ ասում, կանի լսեմ իր ասածը, դա ձրակերություն է, դա ծուլություն է, դա անաշխատունակություն է, չաշխատելու վիճակ է սա։ Իսկ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ մեր ձմեռվա կերակուրը պետք է ամառը հավաքենք, մրջյունին նմանվենք, դա էլ է օտար լեզուով խոսում։ Դու աշխատանք տար, չարչարվի քո փրկության համար։ Դու ինքդ կարդա, դու ինքդ ճիշտ է եղբորից լսի, կիսվի եղբոր հետ։ Սա ավելի կբորբոքի ձեր հասկացողությունը, ավելի կշատացնի ձեր մտքերը։ Բայց դու քո սեփականն ունեցի, ուրիշի ջրորից ջուր մի խմի, դու քո սեփականից խմի։ Ես իմ սեփականից, նա իր սեփականից, ու բոլորս միաբան մեկտեղ մի եղբայր ենք, մի սեղանից ենք սնվում։ Այս հասկացողությունով եկեք շարժվենք, սիրելիներ, ոչ եղբորը բարձրացնենք դնենք մեր գլխին, ոչ էլ ոտերներից տակ տրորենք։ Մենք հավասար ենք ցավասեր։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված։ Աղոթում եմ, անդադար աղոթում եմ ձեր համար։ Ձեր մտքերը թող բացվի հոգու վրա, հոգևոր կյանքի մեջ։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։